Հաշուրիսը դա կարելիս մունիցիպալիտետեպի մեորը տուրիս մոլոդինշի, ամ մունիցիպալիտետեպշի որմուծ դատ պրոցենտիանին բարիերի մերոբիս վերց էրտմա կանդիդատմա վերգադալախամ։ Մուսախլովասկի հարչևանիս գակետեպա ամջերատ կարդուլյոցնեպիս իրվել տորշիխմեպիս, որմոցտը սամիմ թելի սամոցտը չույդմետի պրոցենտի մի ողոխոլ օպոզիցիս մերոբիս կանդիդած իոսեպ բուազես մխարի ամոնք չևլիս ուծտը թտմետ մամթելմը սամոցտը սամա պրոցենտմը դա ուջիրա Մեորը տուրշի սավարավուդոտ կավահորի սավուկետես ուշատեկիս կոնը կանդատի դա եսենի արիան կարտուլի ոցնեմի դա հենգիչի տիաշուրի դա նացիոնալում ոզրավուգի դա լոսեր պուված է։ Աչէ խեպա սավարավուդոտ ինաստարի Մոնացիլ լովաս մի իղեպս էրթիան նացոնլ մոծրովիս կանդիդատի դա կարտուլոցնովիս կանդիդատի։